երբ որ մարդը գիտակցությամբ ու չարությամբ ու նախանձով ու ցանկությամբ, հատկապես անզեղջ մնալով մեղքի մեջ, մինչև վերջ գնում է մեղքագործում, ուրեմն սատանային է նմանվում։ Անզեղջ սիրտը, խստապարանոցը, մարդը նմանվում է չարին, սատանային։ Եվ այդ ցավոք սրտի մենք որ այն ժողովուրդը մի լավ խոսք են ասում, մարդ ինչ անում է, իրեն անում, մեղք երբ որ գործում ենք, մենք մեզ ենք վնասում։ Մեր դեմ ենք մենք դուրս գալիս, որովհետև մարդկային բնությունը Աստծո կողմից ստեղծված է ոչ թե մեղք գործելու, այլ բարիք գործելու, բարին գործելու։ Երբ որ դու մեղք ես գործում, դու քո բնության ես դեմ ես գնում, ինքդ քեզ տանջում ես։ Երբ զղջում ես հետո, հետո նորից ես գործում, այսինքն դառնում է մազոխիզմ, էլի կոպիտ ասած, ինքնատանջանք։ Մեղք գործը արդարի համար ինքնատանջանք է լինում։